Այսօր ընդդիմության ներկայացուցիչները բողոքի ակցիային իրականացրել կառավարության 3-րդ մասնաշենքի մոտ ցանկանալով խոչընդոտել վարչապետ Փաշինյանի մուտքը։ Հարյուրավոր ոստիկաններ շրջափակել էին տարածքը։ Փաշինյանը կառավարությունը եկել Թիկնազորի և ոստիկանական ուժերի ուղեկցությամբ։ Ոստիկանների գործողությունների արդյունքում վնասվածք է ստացել Իշխան Սաղաթելյանը, օպերատորներից մեկը գետնին էր տապալվել, մեկ քաղաքացի ստացել է սյունքի սալջարդ, բերման է ենթարկվել 57 քաղաքացին։ Այսօր ժամը 18-ին Արամի Արձանի մոտ Հանրապետության հրապարակ մետրոյի կայարանի հարևանությամբ մեկնարկել է հայրենիքի փրկության շարժման երթը։ Շարժման մասնակիցները քաղաքացիներին հորդորել են ակտիվորեն մասնակցել բողոքի ակցիային։ ԱԺՓ-ի նախագահ Ալեն Սիմոնյանը հայտարարել է, որ Հայաստանում վարչապետ Նիկոլ Փաշինյանի վարկանիշն ամենաբարձրն է։ Հայաստանի որևէ ղեկավար այսպիսի բարձր վարկանիշ չի ունեցել իր պաշտոնավարման ողջ ընթացքում։ Փետրվարի 21-ին Հայաստանի Քաղավիացիայի Կոմիտեն հեռագիր է ստացել Միացյալ Արաբական Էմիրությունների Քաղաքացիական Ավիացիայի գլխավոր վարչության կողմից հայկական գրանցման Boeing 737 օդանավի առևանգման մասին։ Քաղավիացիայի Կոմիտեից հայտնել են, որ պաշտոնապես հաստատված տեղեկություն չի ստացել համապատասխան մարմիններից։ Միաժամանակ կոմիտեից նշել են, որ տեղյակ են օդանավի գտնվելու վայրի մասին։ Այս պահին տեղեկություններ չունեմ ռազմագերիների նոր խմբի վերադարձի մասին, հայտնել է Հայաստանում Ռուսաստանի արտակարգ և լիազոր դեսպան Սերգեյ Կուպիրկինը։ Նա նշել է, որ իրենք կցանկանային, որ ռազմագերիների վերադարձման գործընթացն ավելի արագ ընթանար և բոլորը բոլորի դիմաց սկզբունքով տեղի ունենար։